Ucrainații zinvorականները սկսել են զանգվածաբար Դոնբաս տեղափոխել սմերջ ծանր բազմակի հրթիռային համակարգեր։ Վերջիններիս ոչնչացման թիրախային շարավիղը հասնում է 70-ից 90 կիլոմետրի, իսկ ոչնչացման տարածքը կարող է լինել մինչև 700 000 քառակուսի մետր։ Դոնբասում տեղակայված մի քանի սմերջների ճշգրիտ թիվը մնում է անհայտ, սակայն կան տեղեկություններ, որ Ուկրաինայի զինված ուժերը ունեն այս տիպի շուրջ 80 համակարգեր։ Սա կարող է վկայել այն մասին, որ Ուկրաինան որոշել է գնալ շատ լուրջ էսկալացիայի։ Այնուամենայնիվ, շատ ավելի խնդրահարույց է այն փաստը, որ Սմերջը կարող է հարվածել Դոնեցկի և Լուգանսկի կողմից վերահսկվող տարածքի գրեթե ցանկացած կետի։ Այս պահին Դոնբասում լարվածությունը կրիտիկական մակարդակի վրա է, քանի որ Ուկրաինայի զինված ուժերը փաստացի հրաժարվում են կատարել Մինսկյան պայմանավորվածությունները։ Մեծ Բրիտանիայի թագավորական ռազմաօդային ուժերի C-17A Globemaster 3 ծանր ռազմափոխադրական ինքնաթիռները վերջին 3 օրվա ընթացքում թվով 8-րդ չվերթն են կատարել Ուկրաինա։ Այդ մասին, ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսը, հետևում է արևմտյան ավիառեսուրսների տվյալներից։ ZZ-171 հերթական ինքնաթիռը հունվարի 19-ի երեկոյան տեղական ժամանակով 11:15-ին, Երևանի ժամանակով 00:15-ին ժամանել է Կիևի մերձակայքում գտնվող Բորիսպոլ օդակայան։ Բրիտանական ինքնաթիռներն Ուկրաինա թռիչքներն իրականացնում են Անգլիայի Բրայս Նորթոն ռազմաօդային բազայից։ Գործողությունը, որում գործի է դրվել բրիտանական թագավորական ռազմաօդային ուժերում առկա ծանր ռազմափոխադրական բոլոր 8 ինքնաթիռների առնվազն կեսը, սկսվել են հունվարի 17-ին։ Յուրաքանչյուր C-17A Globemaster 3-ը կարող է տեղափոխել մինչև 77.5 տոննա բեռ։ Երկու շաբթի օրը Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսը, ելույթ ունենալով խորհրդարանում, հայտարարել է, որ Միացյալ Թագավորությունը հակատանկային սպառազինություն կմատակարարի Ուկրաինային։ Հունվարի 19-ի դրությամբ Լոնդոնն արդեն կարողացել է Ուկրաինային մատակարարել ավելի քան 1700 Նլաու շարժական հակատանկային կառավարվող հրթիռ։ Բացի այդ, երկու շաբթի օրը հունվարի 17-ին ԱՄՆ-ի Հանցվիլ քաղաքից Ալաբամայի նահանգ լվով է ժամանել ուկրաինական AM-24 ծանր փոխադրական ինքնաթիռը։ Հանցվիլ քաղաքի մերձակայքում տեղակայված է ԱՄՆ-ի բանակի Redstone-ի զինանոցը։ Նաև երեք շաբթի օրը հունվարի 18-ին ուկրաինական AM-24-ը Կիև է ժամանել Լեհաստանի Զեշուվ քաղաքից, հաղորդել է Ինտերֆաքսը։